Bogger Gedeye, Bogger'i İrakan Hassen. Kovkasun mişt gınadvele ընտանե կանջեր մուսունա։ Եվ հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ։ Սարի պես ընկերներով։ Եվ միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Բարև ձեզ, հեռուստադիտող բարեկամներ, կենտրոն հեռուստաընկերությունը շարունակում է ձեր ուշադրությանը ներկայացնել սպորտային նարդու գարնանային մրցաշարը։ Այսօր մրցումների երկրորդ օրն է եւ ես սիրով ուզում եմ ներկայացնել այսօրվա մասնակիցներին։ Դիմավորեք Սերգեյ Գմրոյան, քաղաք Երևան։ 2012 թվականի Հայաստանի չեմպիոնը միջազգային մրցաշարի հաղթող ու մրցանակակիր։ Նրա մրցակիցն է Արմեն Ծակուրյանը, քաղաք Երևան։ Հայաստանի գավաթակիրը միջազգային բազմաթիվ մրցաշարերի հաղթող ու մրցանակակիր։ Իսկ այժմ բարեկամներ, ծանոթանանք մրցաշարը սպասարկող գլխավոր մրցավարին, 2010 թվականի նարդու զույգերով առաջնության չեմպիոն, 2015 թվականի Վրաստանի բաց առաջնության թիմային չեմպիոն, 2012 թվականի սպորտային նարդու թիմային առաջնության Հայաստանի չեմպիոն, միջազգային մրցաշարերի մրցանակակիր Աշոտ Վարդապետյան, խաղը սկսված է։ Այս երեկո մենք ականատես ենք լինելու երկրորդ հանդիպմանը, այսինքն ես նախորդ հանդիպումը դիտող հանդիսատեսին արդեն տեղյակ եմ պահել, որ մրցաշարը անցնում է երկու ուրեմն ենթախմբերով, այսօր ուրեմն ասպարեզեն դուրս եկել Ա ենթախմբի մասնակիցները, մասնավորապես այսօրվա հանդիպման հանդիպումը շատ հետաքրքիր է լինելու, որովհետև հանդիպելու են 2012 թվականի Հայաստանի չեմպիոնը և գավաթակիրը։ Ուրեմն Սերգեյ Դրմոյանը, որը հանդես է գալիս Սպիտակ խաղաքարերով, նա Հայաստանի 2012 թվականի չեմպիոնն է և մի շարք միջազգային մրցաշարերի մրցանակակիր, իսկ հակառակորդը Սև խաղաքարերով ուրեմն հանդես եկող Արմեն Ծատուրյան 2012 թվականի Հայաստանի գավաթակիրն է և նույնպես մի քանի միջազգային մրցաշարերի մրցանակակիր։ Սպասում է հետաքրքիր պայքար, երկուսն էլ սկզբնախաղում փորձում են բարելավել դիրքերը, երկու կողմից ուրեմն փորձում են շրջափակման քայլեր կատարել, սակայն դեռ շատ բան պարզ չի, օրինակ սպիտակներ ունեն այս պահին բավականին առավելություն, բայց իհարկե դա բավական չի, որպեսզի առաջարկեն կրկնապատկում։ Կատարվեց կրկնապատկում, որը սևերը չընդունեցին և հաշիվը դարավ 1-0 կուրտ սպիտակների։ Դավիթ, երաչափ խորանարդիկ, որի նիստերի վրա նշված են 2, 4, 8, 16, 32 և 64 թվերը։ Օգտագործվում է տվյալ խաղում խաղարկվող միավորների քանակը ցույց տալու և խաղի ընթացքում խաղադրույքներն ավելացնելու համար։ Խաղասկզբին Դավին դրվում է խաղատախտակի կենտրոնում։ Դավիի այդպիսի վիճակը ցույց է տալիս, որ խաղացողներից դեռ ոչ ոք չի կրկնապատկել խաղադրույքը։ Այս մրցամարտը ինձ մեկնաբանելու համար ինձ օգնելու է նախորդ հանդիպման մասնակից Հայաստանի շախմատային նարդու ֆեդերացիայի նախագահ Խաչիկ Մելիքյանը, որը բավականին հետաքրքիր ուրեմն մրցամարտ մեզ նվիրեց նախորդ հանդիպմանը, նախորդ օրը կատարված հանդիպմանը Լևոն Պետրոսյանի հետ, այսօր ուրեմն նա մեզ օգնելու է մեկնաբանել։ Ինչպես ես արդեն ասեցի, մրցամարտ անցնում է երկու ենթախմբով, յուրաքանչյուր ենթախմբում
առաջին եւ երկրորդ տեղ զբաղեցրած մասնակիցները հնարավորություն կստանան շարունակեն պայքարը կիսաեզրափակիչ մրցամարտում։ Ինչպեսի կարծիք ունես Խաչիկ այս դիրքի վերաբերյալ։ Այսինքն նախ ես ողջունում եմ այսօրվա բոլոր մասնակիցներին այս գեղեցիկ միջոցառմանը մասնակցելու առիթով։ Եվ տվյալ պահին ես կարող եմ ասել, որ Սերգեյ Դրմոյանի վիճակը համեմատական Արմեն Ծատուրյանի մի փոքր առավելություն նկատվում է Սերգեյի կողմից, բայց դեռ մրցամարտը ամբողջը դեռ արջևում է։ Կտեսնենք, թե ինչ կկատարվի։ Ինչպես ես գնահատում այն հանգամանքը, որ Ծատուրյանը ընդունեց այս դիրքում կրկնապատկումը։ Ծատուրյանը որպես, ասենք, խաղացող, նարդու իր ոճը ունի, ավելի ճիշտ մի քիչ ագրեսիվ խաղաղ ոճ ունի։ Ես դա ընթացքում մենք կտեսնենք ինչ արդյունք կարող է եւ ունենա այս մենամարտը։ Ես կարծում եմ, որ հաջող նետում կատարեց Ծատուրյանը եւ հիմա երկընտրանքի մեջ է, ընտրեց այս տարբերակը սեփական տանը 4-րդ կետում, ուրեմն շատ ենթարկեց մրցակցի խաղակարին։ Հանդեպ, իսկ այս պահին նա պետք է փորձի զբաղեցնել ոսկեկետը 5-րդ կետի իր դաշտում, բայց դա այդքան էլ հեշտ չի, որովհետեւ կառուցող շինարար քարեր շատ քիչ ունի։ Այո։ Հիմա նորից երկընտրանք այս նետումից հետո կարելի է, ասենք, հարվածել երկրորդ տան վրա եւ փորձել ակտիվ խաղաոճով խաղալ եւ ուղղակի ընտրել пассив դիրք, որպեսզի շինարար քարեր ավելացնել եւ իմ որպեսզի նախորդ միտքը շարունակել, այո, 5-րդ կետը զբաղեցնել։ Ամենից գնում է 5-րդ կետը զբաղեցնելու համար։ Այո, երկու կողմերն էլ փորձում են շրջափակման մեջ պահել մրցակցի խաղաքարերը։ Տեսեք, որ Ծատուրյանին հաջողվեց, այո, նա զբաղեցրեց 5-րդ կետը եւ հիմա եթե սպիտակներին չհաջողվեր այսպես 7-րդ կետում ամրապնդվել, ապա Սևերը կստանային որոշակի արդեն առավելություն, բայց այս պահին իհարկե Սևերի շանսերը շատ փոքր են հաղթել այս մրցապայքարում, այս պարտիան։ Սպիտակները հանգիստ տեղաշարժում են, նրանք դեռ ունեն պաուստային հնարավորություններ քայլեր կատարելու, բայց այս նետումը իհարկե տալիս է լրացուցիչ հնարավորություններ Սևերին փորձել, ուրեմն, փոխել խաղի ընթացքը բաց իրավիճակից դուրս գալու։ Տեսեք, 5-5-ով դուրս է գալիս, 4-ով հարվածում է, ինձ թվում է շատ սխալ կատարեց Դրմոյանը, նա պետք է ուրեմն 7-րդ կետից տեղափոխեր այդ խաղերը, քանի որ 4-ով հարվածել եւ դուրս չգար։ Այո, կրկնակի 4-ի հնարավորություն ստեղծել, որպեսզի, ասենք, 4-ից բացի մնացած ուրեմն կցած նետած թվերը հաջողություն չտային։ Հիմա Սևերը կարող են գնալ ռիսկի, իրենք կարող են 5-5 դուրս գալ մրցակցի տանից դեպի մրցակցի բակ 8-րդ կետ եւ կատարել հարվածը։ Բայց եթե այս դիրքում ուրեմն սպիտակները կարողանան պատասխան հարված տալ, մեծ վտանգ կա, որպեսզի նրանք մարս տարվեն, Սևերը նկատի ունեն մարս տարվեն։ Հիմա Ծատուրյանը, բայց այլ ընտրանք չունի Ծատուրյանը։ Ծատուրյանը մտածում է, ինձ թվում է այդպես էլ նա կխաղա։ Որովհետև անհաջող նետում, եթե չկարողանան սպիտակները ակտիվացնեն իրենց քարը բարից, խաղաքարը, ապա Սևերը հնարավորություն կստանան, այո։ Չէ, առավելություն չեմ ուզում ասեմ, որովհետև դեռ խնդիրներ կա, բայց հնարավորություններ բավականին շեղելու խաղի ընթացքը, այսինքն փոխելու ընթացքը հնարավորություն ունի։ Եվ նա իհարկե մտածում է շատ պատասխանատու պահ է, միգուցե այս պարտիայի կրիտիկական պահն է, այս պահը։ Ի վերջո կատարեց, ես սպասում էի, որ նա այդպես կկատարի այդ խաղակալը հիմա, բայց շատ հաջող նետում կատարեց Դրմոյանը։
եւ իհարկե արդեն մենք տեսնում ենք որ այն իմ կարծիքը որ հնարավոր է որ արդեն սպիտակները մարսով ավարտեն շատ մոտ է իրականությանը իհարկե իմ սպիտակները պետք է փորձեն ակտիվ խաղալ, որպեսի չթողնեն, որ սևերը գրավեն առաջին դաշտը, առաջին կետը։ Տեսեք, նույնիսկ 7-րդ ուրեմն տունը իրենք համաձայնվեցին ազատել, ռիսկի դիմել, որովհետև ռիսկը այս պարագայում շատ արդարացված էր, որ երեք խաղակար բառում մեծ հնարավորություն է տալիս, որպեսի Ես ռիսկի դիմես, այո, նման քայլ կատարես։ Պարտիան ավարտեն իրենք մարսով։ Նույնպես հանգիստ են խաղում, տեսեք հնարավորություններ կար խաղակարերը տեղադրել 6-րդ եւ 4-րդ կետում, բայց սպիտակները չեն ուզում ռիսկի դիմեն, ոչ մի հնարավորություն չեն ուզում տալ, որպեսզի սևերը խուսափեն մարսից։ Տեսեք, ինչ որտեղ անհաջող նետում, ոչ մի խաղակար չհանվեց, երկու կետ բացվեցին, բայց դա թվացյալ է, որովհետև սպիտակները հաջող նետում կատարեցին, սպիտակները ակտիվ սկսել են արդեն իրենց խաղակարերը հանելու պրոցեսը, իսկ սևերը ոչ մի կերպ չեն կարողանում ակտիվացնել իրենց խաղակարերը եւ երեք խաղակար դեր ունեն բառում։ Վտանգ կար մի փոքր սպիտակների մոտ, որ անհաջող նետում կատարեն, բայց այս հաջող նետումից հետո ինձ թվում է մարսը անխուսափելի է։ Կարելի է ասել, որ այս մրցամարտը, որ տեսեք, նույնիսկ կարող է կոքսով ավարտվել։ Կոքսով ես չէի նկատել, որ 4 խաղակար է կարմիր սևերի մոտ։ Եվ տեսեք, դուք ականասես եղած բավականին հազվադեպ երևույթի, սպիտակները հաղթեցին կոքս, այսինքն տարան 6 միավոր եւ հաշիվը դարավ 7-ը։ Backgammon Cox. Այնպիսի իրավիճակ, երբ հաղթողը հանում է իր բոլոր խաղակարերը, իսկ մրցակիցը ոչ միայն չի հասցնում հանել գոնե 1 խաղակար, այլև հաղթողի տանը դեռ մնում է մրցակցի առնվազն 1 խաղակար։ Այդպիսի դեպքերում հաղթողն ստանում է Դավիի միավորների ցուցմունքի եռապատիկը։ Այսօրվա ամենամարտի սկիզբը շատ նման է 3-ը Պետրոսյանի եւ Մելիքյանի մրցավարտին, համաձայն չես որպես այդ մրցավարտի մասնակից։ Այնտեղ էլ 6-0-ով սկսվեց, այստեղ էլ արագ ուրեմն հաշիվը դարավ 7-0, բայց ինձ թվում է Ծատուրյանը դեռ կփակյալ է։ Սկզբնական քայլերն են սկզբնախաղում, սպիտակները արդեն ընտրեցին իրենց պլանը, իրենք փորձում են ուրեմն զբաղեցնել իրենց տանը կարևոր դաշտերը, կետերը։ Տեսեք, եւ հաջող նետում եւ հարվածեցին մրցակցի քարը, խաղակարը, համ կարողացան մեկ խաղակար ուրեմն տեղափոխել 11 միավոր առաջացնել, այո։ 4-3 ընտրություն կա, 3-ը ինձ թվում է միանշանակ է, իսկ 4-ը ընտրություն են կատարում, առաջ տեղափոխել 24-րդ դաշտից իրենց խաղակարը, թե ուղղակի նույնիսկ 3-րդ ընտրությունը կատարեցին, չեն ուզում ռիսկի դիմեն, միգուցե այդ ռիսկի չդիմելը մի քիչ տվյալ դիրքում դեռ արդարացված չի, ինձ թվում է հաշիվն է ստիպում, որ Դրմյանը չփորձի գնալ ռիսկի սրման, ուզում է խաղալ ավելի պարզ պարտիա։
մենակ սպիտակները մտածում են, բայց ստեղ ես չեմ կարծում, որ նրանք կրկնապատման հնարավորություն ունեին։ Նույնիսկ այս դիրքում ես չեմ գտնում, որ սպիտակները ունեն առավելություն, որովհետև սպիտակ սևերը փաստորեն երկու դաշտ մրցակցի տանը զբաղեցրել են, ամրացրել են այդ կետերը և հիմա պետք է փորձեն արագ իրենց տանը ուրեմն նույնպես կարողանալ ակտիվացնել իրենց խաղաքարերը։ Այստեղ պարոն Վարդապետյան 4-1-ը ինձ թվում է ինքը պետք է 5-րդ դաշտը անպայման վերցներ, բայց ինքը գնաց այլ տարբերակի, դա իմ կարծիքն է, որ ավելի բարդացրեց այո Դրմոյանի, ասենք տվյալ պահին խաղի վիճակը։ Ես համաձայն եմ այս գնահատման հետ և ես կարծում եմ, որ այս պահին Դրմոյանը շատ կարիք ունի հաջող նետումներ կատարելու։ Նորույթ Վիվարոյի կողմից։ Այժմ ձեր կողմից սիրված նարդին կարող եք խաղալ 3w.vivaronardi.am կայքում։ Այցելեք vivaropoker.am կայք։ Կայքում գրանցվելու համար այցելեք կայքի աջ անկյունի վերին հատվածում նշված «Գրանցվել բաժինը», լրացնելով պահանջվող դաշտերը։ Կայքում կարող եք գումարն ընդհանուր հաշվից փոխանցել խաղային հաշիվ և հակառակը։ Մուտք գործեք նարդու բաժին և ներբեռնեք ծրագիրը «Download Backgammon Client»։ Ծրագիրը նախատեսված է Windows 2000, XP, Vista, 7, 8 օպերացիոն համակարգերի համար։ Ծրագիրը ներբեռնելուց հետո մուտքաբարով և գաղտնաբարով մուտք գործեք նարդու խաղային ծրագիր։ Մուտք գործելով խաղային ծրագիր կարող եք ծանոթանալ նարդու տեսակներին՝ կարճ, ասիական, երկար, նակ, հիպեր, տապա, խաչապուրի, 6+1, խելահեղ։ Առաջարկվող խաղային ցանկից պետք է ընտրել որևէ խաղ և մկնիկի երկկտոցով գրանցվել խաղին։ Խաղային ծրագրում կարող եք փոխել սյունակների տեղերը՝ դասավորելով աճման և նվազման կարգով։ Խաղային ծրագրի ձախ անկյունում գտնվող դրույթներ բաժնում պետք է ընտրել խաղի պայմանները և սեղմել պատրաստ կոճակը։ Նարդու խաղային ծրագրի խմբագրում բաժնում կարող եք ընտրել լեզուն և կարգավորել ձայնը։ Մասնակցեք Վիվարո Նարդիի կողմից առաջարկվող ամենօրյա անվճար և մուտքավճարով մրցաշարերին։ Երաշխավորված մրցանակային ֆոնդով մրցաշարեր սկսած 4000 դրամից մինչև 100000 դրամ։ Մրցաշարին գրանցվելու համար ներբեռնեք Վիվարո Նարդին 3w.vivaronardi.am կայքից։ Հարցերի համար զանգահարեք օպերատորներին 010-5605-86, 560582, 560163 և 560149. Իհարկե ռիսկի չի դիմի, ես թվում եք տեղափոխի 15-րդ դաշտի քաղաքը։ Իհարկե կարելի է նաև առաջին դաշտից մրցակցի տեղափոխել երրորդ կետ։ Այդպես ընտրես այդ տարբերակ։ Պարզվեց, որ նա ճիշտ ընտրություն կատարեց, որովհետև սպիտակները այդ դեպքում կարող էին պատասխան հարվածով 12-րդ դաշտում կետում խփում կատարել, շատ վատ նետում։ Նորից կշերքը, կշերքի նժարը, նորից սպիտակների կիսադաշտ դեպի շեղվեց դեպի սպիտակներին, սպիտակները հիմա արդեն ունեն մեծ առավելություն, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ դավին գտնվում է իրենց մոտ, իրենց տնօրինության տակ։ Եվ հիմա շատ հետաքրքիր պահ է, եթե սպիտակները փորձեն կրկնապատկել, սևերը կարող են դիմել ռիսկի, որովհետև եթե նրանք հանձնեն այս ուրեմն պարտիան, հաշիվը կդառնա կրիտիկական 9-0, և նրանք կարող են այդ դեպքում ուրեմն փորձել դիմել ռիսկի, վերցնել այդ ուրեմն դավին 4-ի վրա և անմիջապես ուրեմն այն կրկնապատում նորից կատարեն 8, և դրանով փորձեն ուրեմն հաջող ընթացքի դեպքում միանգամից կտրուկ փոխել իրավիճակը։ Այդ տեսեք, այսպիսի իրավիճակներ են հիմա 6-5, եթե 6-1 բերեն սպիտակները և սևերը կարողանան պատասխան հարված տան, նրանք կարող են ուրեմն ստանալ առավելություն, բայց սպիտակները առանց ռիսկի չեն գնում, որովհետև ունեն մարս անելու հնարավորություն, մարս ստանելու։
իրանք հանգիստ հստակ դիրքա ստեղծված, որ այստեղ միայն շատ վատ նետումը կարող է խանգարել դրմեյանին միավորներ վաստակել։ Միաժամանակ ասեմ, որ հնարավոր տարբերակներից մեկը նաև մարսնա, որտեղ դրմեյանը կարող անմիջապես հավարտել հանդիպումը 4 հաշվով։ Սպարագայում ինստումը ինքը պետք է 6-րդ պունկտը ազատեր վտանգից։ Ես տեղյակ պայմ, որ խոշորագույն մրցաշարերում սովորաբար խաղը գնում է ավելի մեծ, մինչև ավելի մեծ թվով միավորներ, նույնիսկ ասեմ, որ եզրափակիչները շատ մրցամարտերում լինում են 20 մինչև 23 մինչև 25 միավոր, որը ավելի լայն հնարավորություն է տալիս խաղացողներին դիմել ռիսկի կամ չդիմել ռիսկի։ Այսպիսի կարճ ուրեմն տարածություն 11 միավոր, դա հնարավորություն է տալիս, որ ասենք մեկ պարտիայով անմիջապես վերջացնել 1-2 պարտիայով այդ հանդիպումը։ Տեսեք, շատ լավ նետում կատարեց, ինստումը երկու խաղակարն էլ ինստումը դրմոյան հիմա կհանի, որ նա փորձի մարսի ուրեմն հնարավորությունները չկորցնել, այո, ինքը տենց էլ անում է։ Դե տեսնենք, չի հաջողվեց զույգ բերել, պատասխան մի կերպ ուրեմն Ծատուրյանը կարողացավ խուսափել մարսից և մրցամարտում հաշիվը դարավ 9-0 օգուտ Դրմոյանի։ Սա շատ մեծ առավելություն է, բայց կրկնեմ նարդում, այո, ամեն ինչ կարելի ասել նարդում շատ բան տեսած մարդիկ ենք մենք, ամեն ինչ տեսել ենք, ամեն ինչ հնարավոր է սպասել։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Ամեն դեպքում հիմա պայքարը ավելի հետաքրքրանում է այն առումով, որ ես համոզված եմ, որ Ծատուրյանը հիմա կարող է արդեն կտրուկ ռիսկերի դիմել և փոխի խաղավոճ։ Այլ ընտրանք չունենալու, միգուցե մենք հնարավորություն ունենանք այսօր տեսնել շատ հետաքրքիր դիրքեր այդ ռիսկի գնալու պատճառով։ Ճիշտ քայլ էր, այդ 6-րդ կետից 5-րդ այդ մեկ քայլ տեղափոխելը։ Միջալյուս պարոն Վարդապետյան, Սերգեյ Դրմոյանը 2012 թվականին
Batum'un անցկացվելիք միջազգային մրցաշարի երկրորդ դիվիզիոնի հաղթողը ճանաչվել այս տարի։ Այո, ես հիշում եմ, դա ականատես եմ եղել այդ իրավիճակին, որ Բաթումում դրմայանը բավականին բարձր որակի խաղ ցույց տվեց եւ միայն վերջին հանդիպման մեջ կատաստրոֆիկ վատ զարերի պատճառով նա չկարողացավ դառնալ հաղթող։ Տեսեք, գնում է ռիսկի արդեն Ծատուրյանը, կրկնապատկում է Դավիթ, երաչափ խորանարդիկ, որի նիստերի վրա նշված են 2, 4, 8, 16, 32 և 64 թվերը։ Օգտագործվում է տվյալ խաղում խաղարկվող միավորների քանակը ցույց տալու և խաղի ընթացքում խաղադրույքներն ավելացնելու համար։ Խաղասկզբին Դավին դրվում է խաղատախտակի կենտրոնում։ Դավիի այդպիսի վիճակը ցույց է տալիս, որ խաղացողներից դեռ ոչ ոք չի կրկնապատկել խաղադրույքը։ Հիմա ինչ խոսք կհարվածի, բնականա երկրորդ քար պետքա բերվի։ Այո, ինձ թվում է երկու հնարավորություն երկընտրանք, չէ, ինքը ինձ թվում է երկու տարբերակ կա, բայց ավելի ճիշտ է երևի իններորդ դաշտի, այո, խաղակարը, սպիտակներ իններորդ դաշտի խաղակարը, այո, երկրորդ խաղակարը շատ կարևոր է, այո։ Տեսեք, մեծ հնարավորություններ։ Ակտիվ է խաղում Ծատուրյանը, ուրիշ ընտրություն չունի, քանի որ խաղի հաշիվը դա թելադրում է։ Նորից պետք է խփի, ընտրություն է կատարում, որ դաշտում խփի, նորից նախ ընտրում է բերել մեկ ավելի քար, երրորդ քարը, ինձ թվում է նորից Ծատուրյանը շատ ճիշտ ընտրություն կատարեց։ Հիմա նորից ընտրություն, նայեք, ամեն քայլով ընտրության առջև է կանգնած, պետք է որոշի, թե ոնց խաղա։ Այո, տեսնում եք, փորձում է անընդհատ մեծ քանակությամբ խաղաքարեր պահել բարի վրա սպիտակների։ Ես կարծում եմ, եթե նրան հաջողվի այս մրցամարտը մարսով ավարտել, ինձ թվում է հանդիպումը շատ կհետաքրքրանա։ Անընդհատ խաղաքարերը նա ուրեմն տեղափոխում է սպիտակների խաղաքարերը բառը։ Ոչ մի կերպ Դրմոյանին հնարավորություն չի տալիս, այո, որպեսզի կարողանա ակտիվորեն։ Այդ ջոկեր, ջոկեր, 4-4 այսպիսի դերքում, դա Դրմոյանի համար փրկություն է։ Սևերը հատուկ խաղաքարը թողնում են, բաց խաղաքարը 13-րդ դաշտում, նրանք փորձում են ուրեմն հասնել նրան, որ սպիտակները իրենց ուրեմն միջնակետը ազատեն։ Տեսեք, սպիտակները ընտրության առաջ են, նրանք չեն կարող ուրեմն շոթի ընդարգել սևերի խաղաքարը 7-րդ դաշտում, որովհետև այդ դեպքում պատասխան հարվածի դեպքում, հա, նրանք կարող են իրանց վիճակը կտրուկ վատանալ։ Շատ զգուշ են փորձում խաղալ սպիտակները այս դիրքում։ Տեսեք, նույն մոտավորապես հնարավորությունն է, եթե սևերը պատասխան կարողանան հակահարվածով 5-6 օրինակի համար նետում կատարեն, շատ բարդ իրավիճակում է հայտնվել, այո, Ծատուրյանը։ Դրմանը փորձում է անմիջապես այս բարձրով ավարտել մրցամարտը։ Այո, ստացել է այդ հնարավորությունը Դրմոյանը, տեսնենք ինչ ձևի կօգտագործի։ Հաջող նետումներ մեկը մյուսի հետևից։ Ուշադրություն դարձրեք, սպիտակները երևի իրավունք չունեն իրենց քաղաքարը 18-րդ դաշտից տեղափոխել 17, որովհետև կարող է հաշվի, պետք է հաշվի առնել մրցակցի ուրեմն 3-3 հնարավոր հաջող նետումը։ Այո,
արդեն սպիտակները ունեն կարելի ասել վճռական առավելություն եւ շատ մոտ են նրան, որ այս պարտերով ավարտել մրցամարտը։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուր խմբում 4-ական մասնակից են։ Այս առաջին հանդիպումը, որին մենք ականատես եղանք 3 բեղ ենթախմբի հանդիպում էր, որտեղ հանդես էին գալիս Եվրոպայի աշխարհի բազմաթիվ մրցաշարերի մրցանակակիրներ, աշխարհի չեմպիոն եւ աշխարհի գավաթակիր Խաչիկ Մելիքյանի եւ Լևոն Պետրոսյանի ուրեմն հանդիպումներ, որի արդյունքում մենք ունեցանք առաջին առաջատարը երկրորդ ենթախմբում, իսկ այսօր ուրեմն ընթանում է առաջին ենթախմբի առաջին հանդիպումը, որտեղ հանդիպում են Հայաստանի 2012 թվականի չեմպիոնն ու գավաթակիրը։ Պարտվողների համար ոչ մի դեռ մեծ խնդիր չկա, որովհետև պարտվողները դեռ ոչ միայն հնարավորություն ունեն զբաղեցնել երկրորդ տեղ, այլ նույնիսկ որոշ տարբերակներում դեռ պայքարել առաջին տեղի համար։ Խմբում, ենթախմբումի նկատի ունենք։ Ամեն ինչ դեռ առջևում է, պարոն Վարդապետյան, ականատես կլինենք ավելի գեղեցիկ խաղերի։ Իհարկե, մենք նախորդ ռեպորտաժում անընդհատ հիշում էինք, որ գոյություն ունի Էջմիածնի ֆենոմենը եւ Էջմիածնի ձար հաջող նետում կատարելու ունակությունները, ցավոք ինձ թվում է Ծատուրյան այդ ունակություններից մի քիչ չի կարող օգտվել, ամեն դեպքում Երևանում է բնակվում, ոչ թե Էջմիածնում։ Շատ հավանական է, եւ դրանից Ծատուրյանը չի կարողանում օգտվել, Դրմոյանը ոչ մի կերպ հնարավորություն չի տալիս Ծատուրյանին։ Դրմոյանը թերապես պինդ խաղացող է, ստաբիլ եւ պինդ խաղացող, այո, նա կարող է պատահի շատ դեպքերում չփայլի, բայց ինքը ընդհանուր իր խաղամակարդակը այնպեսին է, որ նա ամուր է շատ խաղում եւ իր խաղը շատ մեծ տատանումների չի ենթարկում։ Չնչին շանսեր ունեն դեռ սևերը, պետք է կատարեն 1-2 շատ հաջող նետումներ, որպեսզի կարողանան փորձել փրկել իրավիճակը, որը որ շատ անհնար է տվյալ պահին։ Մոտենում է անհույսին, կարելի ասել։ Բայց դե քան մարդիկ որ անհույս իրավիճակում են նույնիսկ հաղթում։ Համաձայն չես իմ հետ։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Սեփական փորձի վրա ասում։ Այո։ Տեսեք, հաջող նետում։ Եվ այստեղ եթե նորից կարողանա, չի կարելի ասել, որ վատ նետում է, բայց առանձնապես չի փոխում այս պահին իրավիճակը։ Այս սպիտակների համար դա շատ կտրուկ փոփոխություն է, միակ հնարավորությունը 2-1։ Շնորհավորում ենք Դրմոյանին առաջին հաղթանակով։ Հանդիպումն ավարտված է, այս մրցակցում հաղթող դարձավ Սերգեյ Դրմոյանը, քաղաք Երևան։ Մի սպասեք ձեր ժամանակին, այն արդեն եկել է։ Կենտրոն հեռուստաընկերության եթերում սպորտային նախագահ հեռուստանախագիծն է, կհանդիպենք։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ։
սարի պես ընկերներով։ Եվ միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։